Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի լրատվարության վարչության պետի պաշտոնակատարում ունեք նշանակված մարդ Լևոն Սարդարյան, պարոն Սարդարյան, շնորհավորում եմ ձեզ։ Ինչպես նաև Թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն հոգի տնօրեն պարոն Բեգոյան, շնորհավորում եմ ձեզ։ Պարոն Բեգոյան, միևնույն ժամանակ թույլ տվեք ներողություն խնդրել քաղաքապետարանի անունից ձեզ և ձեր ընտանիքին անհարմարություններ պատճառելու համար։ Ակնկալում եմ, որ այն խնդիրները, որը որ կան այս պահի դրության Թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնում, որոնք որ իմ պատկերացմամբ ակնհայտ են, խնդրում եմ ամբողջությամբ գույքագրել այդ խնդիրները, համապատասխան արձանագրություններ պատրաստել, թե ինչ խնդիրներ կան, և ներկայացնել ինձ։